Ինչ վերաբերում է ինձ ուղղված ձեր հարցին, եւ Ադրբեջանի եւ մեր կողմի եւ հայաստանյան կողմի դիրքորոշումները երկու հարցի վերաբերյալ էլ հայտնի են։ Իհարկե մենք փորձեցինք նախարար Բայրամովի հետ Անտալիայում օրեր առաջ մի փոքր ավելի առաջ գնալ, ասել, որ ունենք վերջնական հանգուցալուծում կամ պայմանավորվածություն կլինի չափազանցություն, բայց ես կարծում եմ, որ խոսակցությունը պետք է շարունակել։ Ինչպես եւ նախկինում մենք կարծում ենք, որ դե ֆակտո ավարտված հակամարտությունը դե յուրե ավարտելու դեպքում ինստիտուցիոնալ կերպով կոնֆլիկտի ավարտը ազդարարելու, հա, դեպքում, ինչպիսին է կամ որի մարմնավորումը կարող է լինել խաղաղության համաձայնագրի ստորագրումը, հա, այդ դեպքում մենք իհարկե կարիք չենք ունենա մի միջազգային ֆորմատի, որը կոչված է զբաղվել այդ հակամարտությամբ, օրինակ։ Հետևաբար Մինսկի խմբի գոյությունը իսկապես ոչ մի հավելյալ արժեք չի տա եւ հակառակը կարող է նույնիսկ հակառակ ազդեցություն ունենալ կարգավորված հակամարտության պարագայում, ստորագրված համաձայնագրի պարագայում։ Այդ պատճառով մենք կողմ ենք եւ բաց ենք այդ ձևաչափի լուծարման գործընթացին։ Մենք ուղղակի կարծում ենք, որ մենք այդ գործընթացները կարող ենք փաստաթղթեր առնվազն նույն օրում ստորագրել, նույն օրը, ինչ հաջորդականություն ուզում եք դրել, դրեք։ Մեկը խաղաղության համաձայնագիրը եւ մյուսը միահամատեղ դիմումը ԵԱՀԿ-ին, տեղեկացնելով այդ խմբի լուծարման գործընթաց սկսելու Հայաստանի եւ Ադրբեջանի պատրաստակամության կամ նախաձեռնության մասին։ Ինչ վերաբերում է Հայաստանի Սահմանադրությանը, գիտեք, այս մասին էլ շատ երկար խոսել ենք։ Նախ, բայց քանի որ հարցնում եք, մեկ անգամ էլ կասեմ։ Նախ, պետք է հասկանանք, որքանով են անկեղծ Ադրբեջանի մտահոգությունները։ Եթե սա ուղղակի գործիք է, խոսույթ է, որը օգտագործվում է Ադրբեջանի կողմից բանակցությունները ձգձգելու եւ այդ ստորագրված խաղաղությունը չունենալու, սա մի իրավիճակ է։ Եթե անկեղծորեն մտահոգություն են տեսնում, սա այլ իրավիճակ է։ Եւ այստեղ մենք կարող ենք բացատրություն տալ, ասենք, խոսել հարցի մասին եւ ասել այն մոտավորապես ինչ որ ես հիմա ասում եմ, մեր Սահմանադրությունը չի պարունակում որևէ տարածքային պահանջ Ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ։ Մենք դա ունենք ոչ միայն հիմք ասելու ոչ միայն կարդալով, այլև նաև օրինակ նայելով, թե ինչպիսի դիրքորոշում ունի աշխարհում միակ իրավասու, այդ իրավունքով օժտված իրավական առումով մարմինը, մեր Սահմանադրական դատարանը։ Եվ մենք հիշում ենք անցած սեպտեմբերին, երբ որ մի համանման փաստաթուղթ էր քննարկում, եզրակացություն էր տալիս Սահմանադրական դատարանը, դա երկու սահմանային հանձնաժողովների միջև կանոնակարգն էր, այնտեղ կար, չէ, հղում Ալմաթայի հռչակագրին, դա որպես դիտվում էր բազա դելիմիտացիայի համար, սա նշանակում է, եթե շատ կարճ եւ, ասենք, անկյունները հարթած ասեմ, 1991 թվականին Խորհրդային Միության փլուզման պահին եղած սահմաններ, հա, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Եւ ահա, եթե Սահմանադրական դատարանը այս փաստաթուղթը քննարկելիս եկավ եզրակացության, որ այս դրույթը սահմանադրական է, այսինքն Հայաստանը չունի հավակնություններ այդ 91 թվի սահմաններից այն կողմ, ապա հարցը փակված է, ստացվում է, որ մեր Սահմանադրությունը չունի այդպիսի պահանջ, եւ մենք ելնելով սրանից կարող ենք հիմք ունի, իհարկե դատական իշխանությունների անկախությանը երբեք չենք կարող միջամտել կամ կանխավարկած հայտնել, բայց ելնելով նրանից, որ արդեն մի անգամ այս հարցով դրական եզրակացություն են տվել, մենք կարծում ենք, որ ստորագրումից հետո, իսկ մենք պարտավոր ենք ստորագրումից հետո վավերացման գործընթացում նորից դիմել Սահմանադրական դատարանին, մենք կարծում ենք, ահա, ելնելով նախորդ փորձից, որ Սահմանադրական դատարանը կրկին դրական եզրակացություն կտա, չեմ կարծում, թե կարծիքը, դիրքորոշումը նույն հարցում, նույն սահմանների վերաբերյալ Սահմանադրական դատարանը փոխի։ Իսկ սա նշանակում է, որ չկա մեր Սահմանադրությունում տարածքային պահանջ։ Նաև գիտեք, որ մենք ունենք նույն մտահոգությունները Ադրբեջանի Սահմանադրության վերաբերյալ, բայց նաև մենք կարծում ենք, որ ահա այս համաձայնագիրը ինչպես մեր դեպքում հարցը կարող է փակել, այնպես էլ իրենց դեպքում։ Այսինքն մենք պիտի ելնենք նրանից, որ եթե մտահոգությունները անկեղծ են, ապա համաձայնագիրը ստորագրելը բոլոր մտահոգությունները փարատելու ամենակարճ, ամենաարագ եւ ամենաարդյունավետ միջոցն է։ Նաև, միջալոց, ես չեմ ուզում բաց մնա որևէ այս հարցում, գիտենք, որ մենք 2018 թվականից սկսած խոսել ենք մեր երկրում սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտության մասին, հանձնաժողով է ձևավորվել, որը կարծեմ մյուս տարի մանդատը ավարտվում է եւ արդեն պիտի հանրության դատին ինչ-որ սահմանադրական փոփոխությունների առաջարկ տա, բայց ես չեմ ուզում այս ամբողջը խառնել իրար, մենք այդտեղ պիտի մեր ներքին իրավակարգավորումները գուցե փոխենք կամ չէ, այսինքն պիտի մտածենք այդ հարցի շուրջ եւ հընթացս կարող ենք նաեւ անդրադառնալ նախաբանին ամեն դեպքում սահմանադրությունը մի փաստաթուղթ է, որը ներքին ուղղվածություն ունի, ներքին նշանակություն ունի, բայց նաև կարող ենք հասկանալ, որ այսինքն դա նաև պետության դեմքն է եւ ինչ որ տարածաշրջանային կամ աշխարհաքաղաքական ուղերձներ կարող է պարունակել։ Այսինքն մենք ունենք մեր գործընթացը սահմանադրական փոփոխությունների, բայց դա այն պատճառով չի, որ մենք համարում ենք Ադրբեջանի մտահոգությունները հիմնավոր։